Հայաստանի Հանրապետության խորհրդանիշները։ Բարև, ես Շուշին եմ։ Պիտի խոսիմ Հայաստանի Հանրապետության խորհրդանիշներուն մասին։ Հայաստանի Հանրապետության գլխավոր խորհրդանիշներն են Երակույն դրոշակը, զինանշանը և քայլերքը։ Այսօր պիտի խոսիմ դրոշակի մասին։ Մեզ մե ով չի գիտեր հայոց երակույն ինքույները։ Վստահ եմ, որ բոլորը դալ գիտեք, որ մեր դրոշակի ինքույներն են կարմիր, գապույտ և նարնչակույն։ Բայց ով է մեր դրոշակին հեղինակը։ Հայոց երակույնին հեղինակը Հայաստանի Հանրապետության առաջին վարչապետ Հովանես Քաչասնունին է։ Դրոշակին քույները որոշված են Հայաստանի առաջին հանրապետության ժամանակ 1918 թվականին։ Սակայն նարնչակույնին փոխարեն թեղին, որովհետև այն ժամանակ Հայաստանի մեջ նարնչակույն գերբաս քիչ կգտնվեր։ 1990 թվականի օգոստոս 23-ին ընդունվեցավ Հայաստանի անկախության հռչակագիրը։ Օգոստոս 24-ին դրոշակը ընդունվեցավ Հայաստանի առաջին հանրապետության չափերով և գույներով։ 1991 թվականի սեպտեմբեր 21-ին Հայաստանի հանրապետությունը վերանգախացավ։ 2006 թվականին հունիս 15-ը դարձավ Հայաստանի Հանրապետության պետական դրոշի օր։ Եկեք հասկնանք, ինչ է յուրաքանչյուր քույնին իմաստը։ Այս մասին տարբեր բացատրություններ կան, նույնիսկ բանաստեղծություն կա։ Արյունից զորած երիս մի կարմիր, երկնքից պոկված կտոր մի կապույտ, հասուն հասկերի շող նարնչակույն և վեց թարերի խավարի վրա դրոշ երակույն։ Գարմիր քույնը գխորհրդանշե հայկական լեռնաշխարը և հայ ժողովուրդի հարադև բայքարը։ Գարմիրը գխորհրդանշե նաև մեր միլիոնավոր նահատակներու թափած արյունը։ Գապույտը կխորհրդանշե խաղաղ երկնքի տակ ապրելու հայ ժողովրդի ցգտումը։ Նարնչակույնը կխորհրդանշե հայ ժողովրդի ստեղծագործ տաղանդն ու աշխատասիրությունը, ինչպես նաև մեր բերի հողերուն ու արդերուն, ինչու չէ նաև հայկական ծիրանի քույնը։ Պահպանիչ և հույն սավատացելոց Քրիստոս Աստված մեր, պահիր պահպանիրս Հայաստան աշխարհս։ Միշտ հիշենք, հայոց երակույնը մեր սրբությունն է և պետք է միշտ բարձր ծածանի։